Մինչ ես խոսում եմ, սենյակում միացված օթորակչի պատճառով իմ մաշկն ակտիվ կերպով դերազրկվում է։ Իսկ ինչպես գիտենք, օթորակիչը մաշկի թշնամիներից ընդամենը մեկն է։ Անառողջ կենսակեր, բախտոտված միջավայր, նստակյաց աշխատանք, ստրեսաշատ առօրյա եւ այլն եւ այլն։ Ինչ անել։ Բնականաբար կանգնեցնել կյանքը, որպեսզի մեր մաշկը չդերազրկվի, այդքան էլ խելամիտ տարբերակ չէ։ Դրա փոխարեն կարելի է օգնել մաշկին չդերազրկվել։ Հարցնում եք ինչպես։ Կարելի օրվա ընթացքում բավարար չափով ջուր խմել, ինչպես նաև հագեցնել մաշկի ծարավը։ Այս դեպքում մաշկի ծարավը կարող եք հագեցնել ավետայով։ Ինչ է ավետան։ Ավետան բնական խնամքի միջոց է, որն օգնում է ակնթարթային կերպով թարմացնել, հանգստացնել եւ առույգացնել մաշկը։ Մենք ունենք 5 անուն ավետա, նախատեսված մաշկի տարբեր կարիքների համար։ Կարող եք պարզապես ընտրել ձեր մաշկին հարմար ավետան եւ օրվա ընթացքում մի քանի անգամ ցողել մաշկը։